Հանուն Հոր եւ Որդվո եւ Օգուին Սրբո ամեն։ Սիրելի ավատացյալներ, այսօր մեր եկեղեցին, հայ առաքելական Սուրբ եկեղեցին տոնեց, տոնախմբեց կաթողիկե Սուրբ Էջմիածնի տոնը։ Երբ մեր հավատքի հայրերից մեկը, Սուրբ Գրիգոր Լուսավորիչը, իր տեսիլքի մեջ տեսավ, թե ինչպես բանն Աստված, ճշմարիտ Աստված իջավ հորից, քանդեց սանդարամետական կռատունը, դժոխքի կռատունը եւ այնտեղ հաստատեց իր Սուրբ եկեղեցին, որը խորհրդանշում էր դժոխքի քանդվելը, դժոխքի ավերվելը եւ Քրիստոսի եկեղեցու հաղթանակը։ Իրականության մեջ, սիրելի ավատացյալներ, սա ընդհանրապես մեզ համար է տեսիլք, բայց դա իրականություն է։ Իրական Աստված իրականապես, ճշմարտապես իջավ եւ քանդեց դժոխքը եւ իր եկեղեցին հաստատեց, հիմնված առաքյալների, մարգարեների եւ հայրապետերի հիման վրա։ Տեսեք, մենք այս ամբողջ շաբաթը տոնեցինք Արարատյան շաբաթը, Սուրբ Կույսերի նահատակությամբ եւ այնուհետեւ Սուրբ Գրիգորի Լուսավորիչը իր հետ Կապադովկիայից բերեց Հովանես Մկրտչի եւ Աթանագինե հայրապետի մասունքները։ Շաբաթ օրը մենք տոնեցինք Ելնի վիրապը, Գրիգոր Լուսավորչի եւ Կիրակի օրը տոնեցինք կաթողիկե Սուրբ եկեղեցին։ Ինչ է սա խորհրդանշում։ Սա խորհրդանշում է, որ մեր եկեղեցին հիմնված է Քրիստոսի առաքյալների, մարգարեների, սրբերի, կույսերի, հայրապետերի հիման վրա եւ իրենց արյունով ներկեցին եկեղեցին, իրենց արյունով հաստատեցին, որ ահա Քրիստոսի հետ են, որտեղ մեր Տերն ինչ է ասում, եթե մեկը չվերցնի իր խաչը եւ չգա իմ ետևից, իմ աշակերտը չի կարող լինել։ Ահա իրենց արյունը հեղելով մեր Տեր Հիսուս Քրիստոսի հավատքի վրա, իրենց արյունը հեղելով մեր Տեր Հիսուս Քրիստոսի համար, իրենք ապացուցեցին, որ Քրիստոսի զավակներն են եւ Քրիստոսի ծառաներն են։ Հին եկեղեցին հիմնվեց դրախտում, Ադամի կողմից ելնելով։ Եվ ահա Ադամի տկար զորությունն ուներ։ Դրա համար երկերկոցում նրա մասին ասում է սև եմ։ Ահա եկեղեցին, որ չուներ հին ուխտում ճշմարիտ Աստվածպաշտությունը, ամենասուրբ երրորդության դավանությունը, որտեղ ընդամենը գիտեին մարգարեները։ Եսային տեսավ, թե ինչպես են Սերովբեներն ու Քերովբեները ամբողջ երկնավոր զորքը փառաբանում ամենասուրբ երրորդությանն ասելով Սուրբ, Սուրբ, Սուրբ Տեր զորությունների։ Դավիթը մարգարեացավ ամենասուրբ երրորդության մասին ասելով ողորմությամբ է լցված երկիր, այսինքն Հայր Աստծո ողորմությամբ է լցված երկիրը։ Եվ բանիվ տիառն երկինք հաստատեցան, եւ Տիրոջ խոսքով բանն Աստծով երկինքը հաստատվեց, այսինքն որդի Աստծով ամբողջ երկինքը հաստատվեց, եւ հոգով բերանով նորա ամենայն զորություն կնոցա, եւ նրա հոգու խոսքով, նրա հոգու բերանով, Սուրբ հոգու շնչով ամբողջ զորությունները հաստատվեցին։ Ահա ցույց է տալիս ամենասուրբ երրորդության ճշմարիտ արարչագործ լինելը։ Հայրը միշտ հայր է, որդին միշտ որդի է, հոգին միշտ հոգի է։ Սակայն երբ որ մենք ասում ենք հայրը արարիչ է, մենք այնտեղ ի նկատի ունենք նաև որդին եւ Սուրբ հոգին է արարիչ։ Երբ որ մենք ասում ենք որդին փրկիչ է, այնտեղ մենք ասում ենք հայրն ու հոգին են փրկիչ։ Երբ որ մենք ասում ենք Սուրբ Հոգին մխիթարիչ է եւ նորոգիչ է ամբողջ եկեղեցու,
մենք այնտեղ ասում ենք հայրը եւ որդին մխիթարիչ են եւ նորոգիչ են։ Ուրեմն ցելի հավատացյալներ, տեսեք, հինը տկար էր, որովհետև ուներ Ադամի զորությունը։ Երկրորդը Քրիստոսի եկեղեցին հիմնվեց Գողգոթայում իր կողի խոցմամբ։ Եվ ահա սրա մասին ասում է, թե իր եկեղեցին հաստատվեց առաքյալների եւ մարգարեների հիման վրա եւ դժոխքի դռները չեն հաղթահարի։ Ինչ է նշանակում մեր Տեր Հիսուս Քրիստոսի օրհնյալ այն խոսքը, որը Պետրոս առաքյալին ասեց. դու ես վեմը եւ այդ վեմի վրա պիտի կառուցեմ իմ եկեղեցին եւ դժոխքի դռները նրան չեն հաղթահարի։ Այսինքն քո դավանած դավանության վրա, որ դու ես Հիսուս Քրիստոս, դու ես Մեսիան, դու ես Փրկիչը, դու ես Աստծո որդին, ահա այդ ճշմարիտ վարդապետության վրա կկառուցեմ իմ եկեղեցին եւ դժոխքի դռները նրան չեն հաղթահարի։ Ինչու՞։ Որովհետև հինը, ինչպես ասացի, Ադամի զորություն ուներ եւ տկար էր եւ շուտ հաղթահարվեց, Քրիստոս հաղթահարեց, ճշմարիտ վարդապետությունը բերեց, ճշմարիտ դավանությունը բերեց, ճշմարիտ խոստովանությունը բերեց ամենասուրբ երրորդության եւ ահա Քրիստոսի կողմից ստեղծված եկեղեցին Աստծո զորությունն ունի եւ այլևս որևէ մեկը չի կարող հաղթահարել, որովհետեւ Քրիստոսի հիման վրա է հիմնված։ Ով որ բախվի այդ լեռանը, պիտի ինքը ջախջախվի եւ ում վրա ընկնի այդ քարը, այդ վեմը ճզմվելու է։ Ուրեմն ով որ զենք բարձրացրեց եւ եկեղեցու վրա հարձակվեց, պիտի ինքը ճզմվի եւ ով որ ընկնի այդ լեռան վրա, եկեղեցու լեռան վրա, Էջմիածին սուրբ լեռան վրա, ինքը պիտի ջախջախվի։ Ահա հենց մեր Տերն է ինքը խոստովանում։ Շատերը կգան, որ կփորձեն սուրբ Էջմիածինը ոտնակոխ անել։ Սակայն դարեր ի վեր Էջմիածինը մնացել է եւ այդ մարդիկ, ովքեր որ զենք են բարձրացրել, սուսեր են բարձրացրել Տիրոջ տան վրա, իրենք են սուսերով ընկել։ Ով որ եկեղեցու վրա սուսեր է բարձրացրել, եկեղեցու սուսերից էլ ընկել է։ Ով դեմ է գնացել մայրաթոր սուրբ Էջմիածնին, ինքը պարտվողն է եղել։ Եվ ահա մեր Տերը գալիս եւ հաստատում է մայրաթոր սուրբ Էջմիածինը, ցույց տալու համար, թե ինքը կարող է հաղթահարել, ջախջախել դժոխքը, այնտեղից ազատել հոգիներին եւ իր եկեղեցին կառուցել, իր եկեղեցին հիմնադրել, որը հիմնված է, ինչպես ասացի, առաքյալների եւ մարգարեների հիման վրա։ Եկեղեցին կոչվում է հարս, որովհետեւ ինչպես որ Ադամը տեսավ իր կնոջը եւ մարգարեացավ, թե ահա իմ մարմինն է մարմնից եւ ոսկորը իմ ոսկորից, ահա Քրիստոսի մարմինը եղավ եկեղեցին։ Եկեղեցին նաեւ կոչվեց արգանդ, որովհետև այնտեղից են ծնվում Քրիստոսի զավակները, Աստծո զավակները։ Քրիստոսի եկեղեցին նկարագրվեց նաև կին, ասում է հենված էր, իր թևի տակ էր արևը եւ ոտքերը իբրև պատվանդան էր։ Լուսինը այստեղ խորհրդանշում է սիրելի հավատացյալներ հին ուխտը, որովհետև ստվերն էր եւ ինքը լույս չուներ, եւ արևը խորհրդանշում է նոր ուխտը, որը որ եկեղեցին իր վրա է վերցրել, իր թևի տակ է վերցրել ավետարանները, նոր ուխտը, օրիգինալը, կատարյալը,
եւ ահա իր ոտքերի տակ ունի ստվերը, այսինքն ոչ նրանից է հրաժարվում եւ ոչ է նա է ստորացնում, այլ ճիշտ հակառակը, արևի լույսով լուսավորվում է եւ այդ լույսը նաեւ սփռում է ստվերի վրա, որովհետեւ եկեղեցին նաեւ ինչ կոչվեց մեղքերի խավարան, երկինք կոչվեց։ Ամեն անգամ պատարագիչ քահանան, երբ որ բարձրանում է խորան, ի հարկի քում սրբության եւ ի տեղ ոճն փառաբանության աղոթքն է ասում, հրեշտակած բնակարանիս եւ մարդկան խավարանիս։ Այսինքն հրեշտակների համար բնակարան եղավ սուրբ եկեղեցին, որովհետև գալիս են հրեշտակները եւ այնտեղ իրենց հանգստությունն են գտնում, որովհետև սուրբ եկեղեցին երկինք է երկրի վրա, Աստծու գահն է երկրի վրա եւ մարդկանց մեղքերի խավարան, որով որ մենք մտնում ենք եկեղեցու շնորհաբաշխության մեջ եւ այնտեղից մաքրված, մաքրազարդված դուրս են գալիս։ Ահա տեսեք, թե եկեղեցին ինչ մեծ զորություն ունեցավ, հարս կոչվեց, արգան կոչվեց, կին կոչվեց, նոր Սիոն կոչվեց, որտեղ ասում է, ով է տեսել, որ մի ազգ մի օրում ծննդաբերի այսքան մանուկներ, ահա եկեղեցին մեկ օրում ծննդաբերեց եւ իր շնորհաբաշխությունը տարածեց ամբողջ աշխարհում մեկ։ Եթե դրախտից դուրս էր գալիս 4 գետերը եւ ողողում էր ամբողջ դրախտը, ահա սուրբ եկեղեցուց դուրս եկավ 4 ավետարանները, որը որ ողողում է ամբողջ երկինքն ու երկիրը եւ այնտեղ կենթանացնում, որովհետեւ որտեղ որ ջուր կա, այնտեղ էլ կենթանություն կա, որտեղ որ Աստծո խոսքը կա, Քրիստոսի ավետարանը կա, այնտեղ էլ հավիտենական կյանքն է եւ դժոխքի դռները անգամ իրենց չարությամբ, անգամ իրենց նենգությամբ, անգամ իրենց թույնով չեն կարողանալու եկեղեցու դռները հաղթահարել, որովհետեւ պատարագի ընթացքում բարեխոսության աղոթքի մեջ ինչ ենք մենք ասում, բարեխոսության վերին քոզորած միշտ անշարժ պահյա զաթորն Հայկազյանց, բարեխոսության քո վերին զորքերի բարեխոսությամբ, ինչպես որ Միքայելն էր բարեխոսում Իսրայելի համար, ահա ամբողջ երկնավոր զորքերն են բարեխոսում Մայրաթոր Սուրբ Էջմիածնի համար, աթոռները, քերովբեները, սերովբեները, իշխանությունները, պետությունները, զորությունները, հրեշտակապետները եւ հրեշտակները ամբողջ 9 դասերը բարեխոսում են Մայրաթոր Սուրբ Էջմիածնի համար, բարեխոսության վերին քոզորած միշտ անշարժ պահյա զաթոռն Հայկազյանց, Հայկազունների աթոռը անշարժ պահիր, որովհետև Հայկն Նահապետը երբ որ ջախջախեց Բելին, Բելիարը խորհրդանշող մեկին, Տիտանյան Բելին, ահա այդ նույն սրբությամբ, ահա այդ նույն զորությամբ փոխանցվեց եւ հայոց Հայկազունների աթոռը երբեք չդադարեց, ով էլ զենք վերցնի Հայկազունների աթոռի ամենայն հայոց հայրապետի դեմ պետք է Բելի նման կործանվի, ջախջախվի, որովհետև Հայկը միշտ հաղթելու է ոսող Բելին։ Ահա այսօր Հայկի հաղթանակն է, ահա այսօր Սուրբ Գրիգոր Լուսավորչի հաղթանակն է, ահա այսօր Մելքիսեդեկի հաղթանակն է, ահա այսօր մեր բոլոր հայրապետերի, ճգնավորների, կույսերի, եպիսկոպոսների, քահանաների, սարկավակների, համայն ժողովրդի հաղթանակն է, որոնք իրենց հույսը դրեցին ամենասուրբ երրորդության վրա, որոնք իրենց հույսը դրեցին Քրիստոսի հարցի վրա, արքայարանի վրա, երկնքի արքայությանը մարմնավորապես երկրի վրա Սուրբ Էջմիածնի վրա եւ դժոխքի դռները սատանան իր ամբողջ զորությամբ չի կարողանալու հաղթահարել Մայրաթոր Սուրբ Էջմիածինը եւ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը կանգուն է մնալու մինչեւ Քրիստոսի
երկրորդ գալուստը, որովհետև իր հարսն է և իր արգանդն է, որոնց որ Սուրբ Հոգին շրջում էր ջրերի վրա, ահա այսօր Սուրբ Հոգին շրջում է եկեղեցու ավազանի վրա և այնտեղից իրեն հավատացողներ վեր առաքում դեպի երկինք։ Ահա սիրելի հավատացյալներ, տեսեք եկեղեցին անսասան է, հայկազունների աթոռը գահը անսասան է և միշտ անսասան է լինելու հավիտյանս հավիտենից ամեն։ Այ հիմա կարող եք ձեր հարցերը տալ, սիրելի հավատացյալներ։ Էլի ամաչեցիք։ Էջմիածինը, սիրելի հավատացյալներ, 303 թվականին է կառուցվել և մինչ այսօր կանգուն է։ Իբրև տաճար, իբրև եկեղեցի առաջինն է աշխարհում։ Համաշխարհային բոլոր հոդվածները կարող եք կարդալ, իբրև եկեղեցի, իբրև տաճար առաջինն է։ Երբեմն նաև համարում ենք Վերնատունը եկեղեցի, շատ են ինձ հարցնում, ասում են, ինչու քարե շինությունները դուք անվանում եք եկեղեցի։ Եվ տեսեք, երբ որ Պենտեկոստեի օրերը լրացան, ինչ է ասում Գործք առաքելոցը, ասում է, երբ Պենտեկոստեի օրերը լրացան, բոլորը միասիրտ միատեղ են, և հանկարծակի երկնքից հնչեց մի սաստիկ ձայն, սաստիկ հողմից եկան ձայնի նման, և լցրեց ամբողջ այն տունը, նախ Վերնատունն է լցվում Սուրբ Հոգով, ուր նստած էին, և նրանց երևացին բաժանված լեզուներ, այսինքն նախ տաճարն է լցվում Սուրբ Հոգով և այնուհետև նոր տաճարից մեզ հասնում, որտեղ եթե տաճարը չլցվի, այդ անգամ այդ նյութական քարե պատերը չլցվեն, դրանք կլինեն քարե, փայտե, թե ինչ, թե երկաթյա, մետաղյա, թիթեղյա, որևէ նշանակություն չունի, բայց պետք է նախ տունը լցվի և այնուհետև տնից նոր պետք է իրեն հավատացողներին տա։ Ինչպես օրինակ շատերը կարող են հարցնել, այդ նույն որակի հարցադրում է առանց տապանի, տապանից դուրս փրկություն կար։ Հիմի շատերը, երբ որ ասում են, մենք կարող ենք տանն աղոթել, այո, կարող են տանը աղոթել։ Աստված կարող էր տապանից դուրս էլ մարդկանց փրկել, Աստված այդ զորությունն ունի, բայց Աստված ցանկանում է և պահանջում է, որպեսզի մենք նաև այդ տաճարի ներսում լինենք, տապանի ներսում լինենք, անդամագրվածը լինենք Նոյան ընտանիքին։ Մենք ևս այդ հաբետները լինել։ Այսօր տեսեք, ես ձեզ մի օրինակ եմ բերում, շատերը դուրս են եկել ամենայն հայոց հայրապետի դեմ։ Տեսեք, մի օրինակ եմ բերում, Նոյան տապանի օրինակը։ Երբ որ տապանը կանգնեց Արարատ լեռան վրա, իջան և Նոյը խմեց, զմայլվեց արդարը, ինչպես աղոթքի մեջ ենք ասում։ Այսինքն այստեղ խորհրդանշում է հաղորդության ճաշակումը և զմայլվելը։ Եվ ահա, երբ որ քամը ծիծաղեց, Սեմն ու Հաբեթը պաշտպանեցին իրենց հորը, ծածկեցին իրենց հորը։ Ահա մենք այսօր ենք որոշում, քամի զավակներն ենք, ծաղրողներն ենք, թե Հաբեթի զավակներն ենք։ Եթե ծաղրողների մեջ ենք, ուրեմն Աստծուց էլ այդ նույն անեծքն ենք ժառանգելու։ Տեսեք, մինչև 1900-ական թվականները քամի սերունդը, սևամորթները ստրկության դատավճիռն են իրենց վրա կրում, մինչ այսօր։ Իսկ Հաբեթի զավակները ժառանգեցին երկինքը ու երկիրը, առաջինը եղան, որ ընդունեցին Քրիստոսին։ Դուք եք որոշում, յուրաքանչյուրդ այստեղ նստած, քամի զավակն եք, ծաղրողն եք, դատապարտողն եք հայրապետին, Նոյին, թե Հաբեթի զավակներն եք, պաշտպանողներն եք և ծածկողներն եք, մեր կրծքով
պաշտպանելու ենք մենք։ Մեր սրբությունները, մեր եկեղեցիները եւ մեր հայրապետին։ Եվ տեսեք, Հայտնության 13-րդ գլխում ասում է եւ իր այդ ները, իր բերանը հայոյանքով բացեց Աստծու խորանի հանդեպ։ Այդ հայոյանքներից մեկը կլինի օրինակ եկեղեցիներին Չուլան անվանելը։ Այսինքն հենց իրենց խոսքերով, իրենց բառապաշարով պետք է հայտնվի, թե ով է Աստծու որդին եւ ով Սատանայի որդին։ Եթե մեկը Աստծու խորանին է հայհոյում, Չուլան անվանելով, ուրեմն պտղից կճանաչեք ծառը, իր գործերից կճանաչեք ներին, որովհետև այդ մարդիկ Աստծու պատվիրանը չեն կատարում, որովհետև հայհոյանքով հանդես եկան եկեղեցու հանդեպ, իսկ ով օրհնում է, Աստծու անունն է օրհնում, կրկին ու կրկին, օրհնանքով կճանաչենք բարի պտուղը, իր ծառով։ Ուրեմն, երբ որ օրհնում ենք, ուրեմն Աստծուց ենք, երբ որ հայհոյում ենք, ուրեմն ներից ենք։ Դրա համար զգույշ պետք է լինենք, ժողովուրդ ջան։ Այսօր հենց այդ օրն է մեզ հիշեցնելու, թե մենք ինչպես ենք վերաբերվում, ինչ տեսակ գնահատական ունենք հաբետին, սեմին եւ քամին։ Դուք եք որոշում, քամի զավակներն եք, թե հաբետին։ Հա, հացավ տան, ասա։ Ավելավա հատար, որովհետև չեմ հիշելու։ Հետո էլի հարցերը տալու ես։ Քահանայի մոտ կարող եք, բայց ընդհանուր պետք չի, որ բերան տարածվի, որտեղ ձեր ընտանիքի գաղտնիքը մի ասեք, ոչ մեկին։ Մի րոպե Սերյան ջան, դու հարց ունեիր։ Մաղքոսը։ Այո։ Նախ ամբողջ լեռան քարոզը մենք պետք է կոնտեքստի մեջ կարդանք։ Ինչ է նշանակում, երբ որ ապտակում են։ Ցույց է տալիս, երբ որ ապտակում են քո սրբություններին, քո եկեղեցուն, քո հայրենիքին, առհասարակ սրբություն ասելով մենք ինչ ենք հասկանում, մենք մեր անձը պետք է, երբ որ քո աչին ապտակում են, ձախնել տուր, այսինքն երբ որ քո աչին սրբություններին ապտակում են, քո անձնականը պատրաստ եղիր դեմ տալ, սակայն նաև սա անհատական մոտիվով կարելի է հաշվի առնել։ Տեսեք, պատկերացրեք, ձեր ընկերներից մեկի հետ վիճվել եք և դուք այդ պահին ավելի սառնասիրտ եք, ավելի զգոն եք, ավելի սթափ եք, ինչ եք անում այդ պահին, օրինակ ներողություն եք խնդրում, կներես ինձ, մեղք գործեցի, տեսեք, ձեր անձնականը դեմ տվեցիք և արդեն մի քանի օր հետո, երբ որ խնդիրը լուծված կլինի, անգամ իր համար, դուք արդեն այդ մարդու սխալը կարող եք ներկայացնել, որովհետև երբ որ դուք սթափ ուղեղով չարեցիք, ձեր անձնականը, ուրեմն ինչ է դուրս գալիս, որ դուք կրակի վրա յուղ եք լցնելու, բայց այդ պարագայում արդեն ճիշտ հակառակը, մարում է կրակը, չարությունը մարում է, թշնամությունը չի արտանում, ձեր անձնականն եք դեմ տալիս, որովհետև Հովանու ավետարանի 18-րդ գլխի 23-րդ համարը, երբ որ Մաղքոսը ապտակում է տիրոջը, Տեր իր երկրորդ երեսը
Այդը դեմ չի տալիս։ Այսինքն նյութականի մասին չի խոսում։ Սա անձնական հարաբերությունները կարգավորող տողեր, հա։ Երկրորդ հարց ուներ։ Հա, Սերյան ջան, հիմա հարց ունի։ Այո։ Խավարան, դա իրենց վարդապետությունն է, մեզ համար խավարանը դա եկեղեցին է, իրենց համար դժողքի վերին շերտն է, եթե չեմ սխալվում, այսինքն որտեղ որ մտնում են մարդիկ, որ կարող են իրենց մեղքերը քավել եւ մտնել դրախտ։ Դա իրենց վարդապետությունը, դա միայն կաթոլիկական վարդապետությունն է։ Դա ուղղափառները, եթե չեմ սխալվում, չունեն։ Մեզ համար խավարանը դա եկեղեցին է, հրեշտակած բնակարանից եւ մարդկան խավարանից։ Եվ երրորդ հարցը մկրտության խորհուրդներ, այո, Պողոս, այո։ Մաքրություններ եւ մկրտության նախաօրինակներ։ Ամբողջ աշխարհը մաքրվեց ջրով, այստեղ էլ մարդը որոշ տեղ, այո, բայց որոշ տեղ չէ, այսինքն այն չարերի համար չէ, ինքը պատժի չէր։ Տեսեք ինչ է ասում Կորինթացիների 10-րդ գլուխը։ Եղբայրներ, չեմ ուզում, որ անգիտանաք, որ մեր հայրերն բոլորն էլ անպիտակ են եւ բոլորն էլ ծովով անցան եւ բոլորն էլ մկրտվեցին Մովսես ամպ եւ ծովի մեջ եւ բոլորն էլ նույն հոգեվոր ուտելիքը կերան եւ բոլորն էլ նույն հոգեվոր ըմպելիքը խմեցին, որովհետեւ խմում էին հոգեվոր այն վեմից, որ գնում է նրանց հետ եւ այն վեմը ինքը Քրիստոսն էր։ Այսինքն բոլորն էլ եւ մանուկները եւ մեծերը գնում էին Մովսեսի հետևից, անցան Կարմիր ծովով, մկրտության խորհրդի միջով անցան, որտեվ եթե մկրտության խորհրդի միջով չանցնեին, ինչպես պետք է արժանանային ավետյաց երկրին, որտեվ ավետյաց երկիրը խորհրդանշում է երկնքի արքայություն մտնելը։ Քառասունքը առհասարակ սրբազան թիվ է Աստվածաշնչի։ Աստվածաշնչում 7-ը 40-ը, այո։ Հուսով եմ պատասխանեցի։ Հա, Սերյան։ Սիրելի եկբայրներ, այս ամեն այրերի ողի արածը, որ Աստվածաշունչները թափում են։ Սի գրել են մեզ դրվեր այդ Աստվածաշունչի վերջորերը, պետք է մարդիկ չար, շնացող, գողացող, Սերյան, հարցը տուր, եթե հարց ունես, հարցը տուր։ Կարող ես սամիքեք Այս պատասխաննայա, որ մի ամտունեն Աստվածաշունչը թեվից է։ Սերյան ջան, էսի այդ տեղը չի։ Հակառակ բաներ են։ Հարցեր ժողովուրդ ջան։ Հա։ Ահա ջան։ Հա։ Հա։ Որովհետև մինչև Քրիստոս որևէ մեկը դրախտ չէր գնում։ Փակ էր դրա։ Դա բանից հետո էր, այսինքն հավիտենա Քրիստոսից հետո պիտի ազատվեին, բայց մինչև դա այդ հավատքի մկրտությամբ, երբ որ մկրտվեցին ամպ եւ ծովի միջով անցնելով, 3 մանուկների օրինակով ցույց է տալիս, որ հավատացյալները, Աստծուն հավատացողները դժոխքում չեն տանջվել։ 3 մանուկները, չէ, ցող էր շփում իրենց վրա, այսինքն Սուրբ Հոգին իր ողորմության տակ էր պահում բոլոր իրեն հավատացողներին։ 3 մանուկների օրինակը իջավ որդի Աստված այնտեղ,
ազատեց դժոխքում եղողներին, բայց դժոխքում եղողները, ովքեր որ հավատացին Քրիստոսին, ովքեր որ հավատում էին Աստծուն ճշմարիտ վարդապետությամբ, չէին տանջվում։ Հա? Պատկերացրեցիք, չէին տանջվում այնտեղ, Սուրբ Հոգին իր ցողներ ցողում։ Չէ, այնտեղ մեղքերի քավելու տեղ չէր։ Հրյաների համար ավետյաց երկիրը, Ժորժ ջան, տեսեք, հրյաները ընդամենը մի 1000 տարի են այդ երկրում ապրել, 1000 քանի 100 տարի։ Եվ անգամ հրյաները մի հետարքիր խոսք ունեն, ասում են հրյաները թողեցին ավետյաց երկիրը, սակայն հայերը չթողեցին։ Որովհետև շատ հաճախ եմ ասել, չէ, ինչու Արցախի հանդեպ հրյաները այսքան ատելությամբ էին լցված։ Տարօրինակ ատելություն ունեին արցախցիների հանդեպ, հենց Արցախի հանդեպ, Ադրբեջանին բավականաչափ զինեցին եւ մինչ այսօր արցախցիներին ատելություն է քարոզվում արցախցիների հանդեպ։ Ինչու՞։ Որովհետև 70 թվականին արցախցի զինվորներով տրվեց Սիոնը, որ պետք է տար ընտրյալներին եւ տվեց արցախցի զինվորների միջոցով հայերին եւ երկրորդ դարից արդեն հայկական քահանաները այնտեղ անսասան են մինչ այսօր։ Այսինքն արցախցի զինվորների միջոցով տրվեց Սիոնը հայերին։ Դրա համար էլ հрьяաները մինչ այսօր ատում են արցախցիներին։ Դրա համար ինչ բերեցին արցախցիների գլխին, մենք արդեն բոլորս էլ գոնե այս 7 տարիների ընթացքում մենք տեսանք, թե ինչ բերեցին։ Դա իրենց չարության արտասցոլանքն էր արցախցիների հանդեպ։ Տեսեք, իրանց դավանաբանությամբ, իրենց հավատքով իրենք իրավունք չունեն Իսրայել պետություն ունենան, որտեղ ըստ իրենց Մեսիան պետք է գա եւ պետություն հիմնի։ Իրենց Մեսիան, իրենց պատկի ասած մեր պատկերացրած ները պետք է գա եւ պետություն հիմնի, այսինքն դրա համար շատ հрьяաներ այսօրվա Իսրայելին դեմ են։ Կրոնավոր բոլոր հрьяաները այսօրվա պետությանը դեմ են։ Պատկերացեցիք։ Չէ, իրեն կյանքում Մորիա լեռը թույլ չեն լքի, չեն ցանկանա լքել։ Հիմա իրանց չի, բայց չեն ցանկանա լքել։ Հա? Ինքը հարց ուներ։ Ինչի է Իսրայելը կոչվում Աստծո ցեղ։ Չէ, ասված նորուղտում այդպես չի կոչվում։ Նորուղտում, որտեղ Քրիստոս ինչ ասեց, ձեզանից վերցնելու եմ Աստծո օրհնությունը եւ տալու եմ մեկ ուրիշ ազգին, այսինքն քրիստոնյաների։ Եվ հայտնության 2-րդ գլխի 9-րդ համարում եւ 3-րդ գլխի 9-րդ համարը կարդանք։ Նաեւ զրպարտություն նրանց, որոնք որ իրենց մասին ասում են թե հрьяաներ են, բայց այլ բան չէին, քան սատանայի ժողով։ Սատանայի ազգ։ Իսկ 9-րդ գլխում ահավասիկ ես տալիս եմ քեզ սատանայի ժողովը։ Նրանք իրենց մասին ասում են թե հрьяաներ են, բայց չէ, եւ ստում են եւ պիտի այնպես անեն նրանց, որ գան եւ երկրպագեն քո ոտքերի առաջ ու իմանան, որ ես սիրեցի քեզ։ Այսինքն գալու են ճշմարիտ եկեղեցու առջև հрьяաները, բոլոր հрьяաները երկրպագելու են, որովհետեւ Աստված եկեղեցու, ճշմարիտ եկեղեցու հանդեպ ցույց է տալու իր մեծագույն սերը, անսասան սերը։ Հա? Հա։ Ես տեսիքները Աստծուն եմ տեսնում, Հիսուսին եմ տեսնում, այլն Աստծուն, դրախտում եմ քայլան, դրանք Աստծուց են տեսնում։ Աղոթեք, որ փորձության մեջ չընկնեք, որտեղ շատ բարդ է, երբ որ մարդը փորձության մեջ է ընկնում։ Աղոթեք, որ փորձության մեջ չընկնեք։ Հա? Շատ լավ, Ժողովուրդ ջան։ Շնորհը, խաղաղությունը մեր Տեր Հիսուս Քրիստոսի, այժմ եւ միշտ եւ ավիտյանս հավիտենից ամեն։